Ողջույն սիրելիներս, սկսում ենք հերթական վլոգը, սկսում ենք ժամը 2-ին, մեզ մոտ արդեն ցերեկ է, մի ժամ են ճարտնացել ենք և բնականաբար պետք է նախաճաշել, 3 գիշեր ես պատրաստել էի աղցան, Արտաշեսից հիմա բերում եմ, դու գնա ես բերում եմ, բանջարեղենը սովորական աղցան է պատրաստել և կարտոֆիլի պյուրեն նույնպես պատրաստել եմ, բայց առավոտյան նախընտրեցի ավսյանկա, հիմա կնախաճաշեմ և կորոշենք օրվա ընթացքը, իսկ դուք դնում եք ձեր սիրելի ուղեկցող խմիչքները կամ ուտելիքները և վայելում եք առաջիկա րոպեները։ Գնացինք։ Արտաշես։ Ստա։ Դու ինչին ես սպասում, ինչ ես ուզում ուտել։ Յախարտ, շոկոլադ։ Իսկ որտեղ է հիմա շոկոլադը։ Բաֆամուդլերը։ Ինչ։ Բաֆամուդլերը։ Ինչ։ Եականում դերենք սարցախացիկ մի քիչ սարը, որտեղ շատ-շատ տաքիր ու այդ ձև ուտել անհնար է, չէ՞ բար։ Դա։ Տկլորիկ Տարզանն է ինքը։ Դա։ Մաուգլին ես դու։ Դա։ Ես պլանավորում եմ այսօր տների մաքրություն։ Տեսնենք հիմա Խորենը կգնա աշխատանքի և ես ու Արտաշեսը կանցնենք մեր գործին, չէ՞ բար ես։ Հետաշիկրի է։ Հետը սիկրի է, դա, հետը սիկրի է։ Շատ-շատ անելու բանում ենք, շատ-շատ։ Կանի հիշել եմ, ուզեցի կոմենտներից մեկին պատասխանել, խոստացել են, որ կպատասխանեմ, կոմենտում գրված էր են մասին, որ եթե չեմ սխալվում, Աննաջան, դուք մինչև ամուսնությունը ռուսերեն վատ գիտեիք, հետո եք սովորել, ոնց եք դա արել, ոնց լավացնել ռուսերենի մակարդակը, այսպես ասեմ, մինչև ամուսնությունը ես այնպես չի, որ ռուսերենից զրո էի, հա, շատ-շատ բաներ գիտեի, բայց դրա կողքին շատ-շատ բաներ էլ չգիտեի, խոսքս կազմելուց էի միլիոնավոր սխալներ անում, բառապաշարս էլ շատ ավելի քիչ, քան հիմա է, ոնց ես սկսեցի ռուսերեն սովորել, նախ ինձ ոգեշնչեց Խորենը, ու ինքը ինձ խորհուրդ տվեց, որ հնարավորինս շատ պետք է ասենք, թե խաչբար լրացնել ռուսերեն, թե առնչվել ռուսերենի հետ, հետո ինձ ոնց սկսեց պիրիոդ և ես ամբողջ, հա, իմ ազատ ժամանակը տրամադրում էի ռուսական հաղորդումներ նայելուն, ռուսական բլոգերներին հետևելուն, ռուսալեզու գրքեր կարդալուն և այդպիսով եկավ մի շրջան և ես հասկացա, որ իմ բառապաշարը երևի եռապատկվել է կամ գուցե ավել, չգիտեմ, որ նախադասություններ կազմելիս շատ-շատ ավելի քիչ սխալներ եմ անում, երբ որ ինչ-որ հարցեր էի ունենում, երբ որ ինչ-որ մի բան չէի իմանում, չէի ալարում, չէի զլանում, մի անգամից մտնում նայում էի կամ Խորենին էի հարցնում, փորձում էի շտկել այդ սխալս, մյուս անգամ նույնը չկրկնել, այսինքն ես անընդհատ աշխատում էի ինքս իմ վրա և բնականաբար դա չէր կարող չդարձանկալի արդյում և շատ, այսպես ասեմ, մոտապես 5 տարի է անցել, հա, 5 տարի է ինչ մենք ամուսնացած ենք փոքր ավել և այդ 5 տարիների ընթացքում ես կարող եմ ասել, որ ռուսերենի մակարդակը իսկապես համեմատելի չի։ Հիմա էլ մեկ-մեկ, որ երեկոները նստում ենք, Խորենին ասում, Խոր, նախադասություն կասես, թարգմանեմ ռուսերեն, կամ բառեր կասես, ես ռուսերեն, հայերեն թարգմանեմ, այսպես, մարզում եմ ինքսին ռուսերենը, ու ըստ Խորենի մասնագիտական խոսքի բավականին լավ այն մոտ ամեն ինչ հիմա ստացվում, իհարկե անթերի չի, սխալներ կան, հատկապես սխալներն անխուսափելի են դեպքում, երբ լեզվի հետ անընդհատ չեք առնչվում, այսինքն փորձի պակասը, հա, օպտը, եթե չունեք ռուսալեզու ընկերում հետ կկարողանաք շփվել, եթե Ռուսաստանում չեք ապրում, որ լեզուն անընդհատ ձեր ականջին լինի, բնականաբար պրակտիկայի պակասը իրենը կասի, և եթե հանկարծ ինչ-որ հա, կարիք ունենակ արագ ռուսերեն միտք արտահայտելու, հնարավոր է դուք սխալներ անեք, ինձ մոտ էլ լինում այդպես, բայց եթե ես հանգիստ նստեմ, հա, առանց շտապելու, առանց որևէ բանի, ես Խորենի հետ շփվում ռուսերեն, ես շատ քիչ սխալներ եմ անում այդ դեպքում ու ինչ-ինչ շատ ուրախացնում է, իսկ ինչն էլ որ անում եմ, անպայման փորձում եմ մտապահել, հիշել և մյուս անգամ այլևս չկրկնել։ Աշխատել եմ ինձ վրա նաև դիկտանտներ գրելով, Խորենը դա ինչ-որ թելադրում էր, ես գրում էի, հետո ստուգում էինք միասին, հետո ինքը բացատրում էր, ունակ ինչի ստեղ ես պիտի գրվի, այլ ոչ թե այն։ Խոսքով, յուրաքանչյուր նոր բան սովորելու համար ամենակարևոր նախապայմանը դա աշխատասիրությունն է, մեծ ցանկությունը և մի քիչ էլ ունակություններ, հա, մարդկա լեզուների հանդեպ
ունակություններ չունի, իր մոտ չի ստացվում լեզու սովորել, մարդ կա հակառակը, արագա շատ լեզու սովորում, ինձ մոտ ոսկե միջինն է, ոչ շատ ընդունակ եմ, ոչ էլ անընդունակ եմ, այսինքն ինձ մոտ գլխավոր խնդիրը իմ ծուլությունն է, ես քանի անգամ խոհնի հետ սկսել եմ անգլերեն պարապել, ուզում էի անգլերենս լավացնել, ու էլի անհամեմատ ավելի լավ է հիմա իմ անգլերենը, քան երբ որ նոր էինք ամուսնացել, բայց անգլերենը ինչու չեմ կարողանում, հա, այսպես իմ ուզած արդյունքների հասնեմ, որովհետև ես ծույլ եմ, սկսում ենք պարապել, հետո մի ամիս էլ չի անցնում, դադար եմ տալիս, կամ բառերը, որ պիտի սովորեմ, ծուլանում եմ, չեմ սովորում, մնաք ռուսերեն, ես ավելի շատ եմ սիրում, դա համար սիրով եմ սովորում, սիրով եմ հետանում, բայց անգլերենի դեպքում էլի եմ սիրում, բայց ծուլանում եմ, հետո ռուսերենը մենք փոքրուց ենք լսում, մանկուց մեր ականջին է մուտերը, որ նայել ենք ռուսերեն և այլն, դա համար ոնց որ ինքը ես իրան օտար լեզու չի համարեմ, ոնց որ հարազատական բան ինչ-որ լինի մեջը, հետպես, ասեցի այդ հարցին պատասխանեմ, մեկ-մեկ կպատասխանեմ ձեր հարցերին, եթե այնպիսի հարց է գրում, որ կոմենտներում շատ երկար է պատասխանելը, այսպես կպատասխանեմ, իսկ հիմա խորենը արդեն տանը չի, և ես պլանավորում եմ մի քիչ զբաղվել տան մաքրությամբ, Արտաշեսը իհարկե մեծ սիրով իսկ օգնի, ինքը շատ է սիրում օգնել տնային գործերում, մամա ինչ անեմ, ես տանեմ են բերեմ, մի խոսքով սիրում է հարցնել ու ինչ-որ առաջադրանք ստանալ և կատարել, փառք Աստծո գիշեր ամեն ինչ պատրաստել եմ ուտելու, դրա համար հիմա կարիք չկա դրանով զբաղվելու, և կարևորը միջքացիր տեսզում, միջքը լավանամ կուտեմ, մինչև որ իմ ամուսնյակը վերադառնա։ Ինձ մոտ ճաշի ժամը և նայում եմ վիդեոյի մեջ իմ ամանին ու տեսնում եմ ինչ հսկայական չափի է երևում իմ ուտելիքը, իրականում այդպես չէ ժողովուրդ ջան, իրականում երկու գդալ կարտոֆիլ է և աղցանը, բարեախորժակի ինձ, ես արժանացել եմ համ կվայելեմ իմ հանգիստը, համ կսնվեմ, համ հետո ուժերս վերականգնած կշարունակեմ իմ աշխատանքը։ Սիրելիներս, ինչպես տեսնում եք, ես պատրաստվում եմ թխել ինչ-որ բան, իսկ ես անգամ այդ ինչ-որ բանը մեղրովն է, մեղրովի խմորի համար մեզ անհրաժեշտ է լինելու շաքարավազ 150 գրամ, կարագ 100 գրամ, մեղը 3 ճաշի գդալ, ալյուր 400-500 գրամ, աղ, սոդա, փխրեցուցիչ, վանիլ, ձու, սա կոնկրետ խմորի բաղադրիչներն են, եկեք անցնենք գործի, ընթացքում ես ձեզ մանրամասն կնկարագրեմ ինչ պիտի անենք, իսկ բաղադրիչների ավելի մանրամասն նկարագիրը կարող եք գտնել նկարագրությունների բաժնում և նաև կոմենտներում կթողնեմ, հիմա ինչ է մեզ անհրաժեշտ, այս թաս չասեմ, հա, այս կաստուրկայի նման բանն եմ վերցել, որովհետև պիտի պատրաստենք խմորը ջրային գոլորշու վրա, ես էմալիրովը նեաման չունեի հարմար, ոչ էլ ուրիշ մի այդ տիպի բան, որոշեցի, որ սրա մեջ անեմ, հուսամ ոչինչ չի լինի, վերցնում ենք 150 գրամ շաքարավազը, վերցնում ենք 100 գրամ կարակ, ես կտրել եմ մեջտեղից, 200 գրամանոց տուփ է, ահա կարակը լցրեցի և 3 ճաշի գդալ մեղր, ահա սա էլ 3 ճաշի գդալ մեղրն է, նույնպես ավելացնում ենք մեր մասայի վրա, գազօջախի վրա ես պատրաստել եմ այսպիսի ջրային գոլորշի, հա, այսինքն կացա, որի վրա և պետք է դնենք մեր այս զանգվածը, այսպես, և սկսենք այն անդադար խառնել, մինչև որ այս բոլոր բաղադրիչները ջանա, հեսա կբացատրեմ, որպիսի մեր բոլոր բաղադրիչները միաձուլվեն, դա լինելու է հիմա մեր գլխավոր նպատակը, այսպիսի մի վիճակ է, գրեթե միաձուլվել է մեր զանգվածը, հիմա կարակն են լրիվ հալացնենք, և հետո պետք է այս զանգվածի վրա ավելացնենք կես ճաշի գդալ սոդա, հիմա վերջացնեմ, միասին անենք ու կասեմ ինչ պետք է անենք, քայլ առ քայլ եմ ասում, որպեսզի դուք էլ քայլ առ քայլ արագ ու հեշտ պատրաստեք, ես ունեմ մեղրովի պատրաստման մի քանի տարբերակներ, որոնք վերցրել եմ և սկեսուրիցս և ինտերնետից և յուտյուբյան կայքերից, սա չեմ հիշում որ մեկն է, բայց սրանով պատրաստում եմ երկրորդ անգամ, տեսեք, հիմա մենք վերցնում ենք և այստեղ ավելացնում ենք սոդա, սոդան ավելացնելուց հետո մեր զանգվածը կարող է փրփրել և պետք է այդպես էլ լինի, հիմա շարունակում ենք խառնել, մինչև սկսի եռալ,
Երալուց հետո, եթե սիրում եք շերտ ավելի բաց գույնի, ապա շուտ եք անջատում, ես այդպես եմ անելու։ Եթե ավելի մուգ շերտեր եք սիրում, մի քիչ կարող եք թողնել ավելի երա, բայց շատ չափը չանցնեք։ Սոդան լցնելուց եւ առաջին երը տեսնելուց հետո ես այն հանեցի, դրել եմ պատուհանագոգին, որպեսզի սառչի, իսկ մենք անցնում ենք խմորի երկրորդ մասին, արդեն ալյուրի հետ աշխատանքին։ Այսպիսի տարայով վերցրել եմ 400 գրամ ալյուր, նախնական 400 եմ վերցրել, եթե պակասություն անի կտեսնեմ արդեն, ուրեմն այստեղ լցրել եմ կես թեյի գթալ սոդա, կես թեյի գթալ աղ, կես թեյի գթալ փխրեցուցիչ և կես թեյի գթալ վանիլ, հիմա այս ամեն ինչը մաղում եմ հատուկ թասի մեջ։ Ուրեմն ալյուրը մաղել եմ, հիմա ալյուրի մեջ տեղ այսպես փոս ենք անում և այստեղ կոտրում ենք 3 ձու։ Կոտրում ենք եւ մի փոքր հարիչի օգնությամբ կամ գթալով սկսում ենք խառնել, մի փոքր, այնքան որ շաղախվեն։ Խառնելուց հետո բերում ենք այստեղ գազի գոլորշու վրա եփված զանգվածը, դատարկում ենք մեր ալյուրի վրա եւ միքսերի օգնությամբ սկսում ենք հարել։ Հարենք այնքան, մինչև զգանք, որ արդեն պետք է գործի դնենք մեր ձեռքերը։ Վերջ, բրակի վրա եփած զանգվածը աստիճանաբար ավելացրեցի, հարիցի օգնությամբ խառնեցի եւ հիմա արդեն ժամանակն է ալրոտել սեղանը եւ այս զանգվածը տեղափոխել ընդեղ ու սկսել ձեռքերով աշխատել։ Ունցելու արդյունքում ստանում ենք այս տեսակ մի խմոր եւ այն բաժանում ենք մոտավորապես 5 մասի կամ 4, չգիտեմ ինչքան ստացվելա, ինչքան հարմար է գտնում, եկեք այս 4 մասի բաժանեմ։ 4 մասի ենք բաժանում, դնում ենք մի կողմ եւ միանգամից վրան ծածկում ենք, հա, սրփիչով կամ ցելոֆանով, որով հետեւ կչորանա հակառակ դեպքում։ Գեղեվ կկապի, ես գուցե մի հատ էլ շրթ եսա ստանամ ստեղից։ Ու միանգամից սկսում ենք արդեն բացել։ Առաջին դիստ ուղարկեցի ջերոց, որոշեցի հենց ջերոց համանի վրա էլ բացել, հետևի մասում կարկայի վրա մի քիչ ինձ մոտ դժվար է ստացվում, 140 աստիճանի կարգի ջեռոցը, 140-150 թխում ենք 5-6-7 րոպե, նայեք տեսքին, ես դրա կհասկանաք։ Եթե շատ եք սիրում եփած, ավելի կարմրավուն մի քիչ շատ թողեք, եթե չէ ավելի քիչ, ձեր հարմարության նայեք, ճորտ երեխայի հետ մի բան թխելը ես ինչ դժվարություն, ա մի երկու անգամ դիստս պատրվեց, նյարդերս խախտվեցին, բլա բլա բլա, երթվեցի, որ էլ երբեք ոչինչ չեմ թխելու, բայց նորից շարունակեցի։ Վերջ, խմորը հանեցի, դրել եմ պատուհանագոգի մի քիչ սառի, որ հիմա վրայից հանեմ եւ անցնեմ երկրորդին, երրորդին, չորրորդին, վերջը 4 գնդիկ արեցի, որով հետեւ զգացի, որ շատ փոքրիկ է լինում, բայց մինչեւ 6 գնդիկ հանում են, տարբեր կանայք էլի, երևի ես ինչ-որ մի բան եմ պես չարեցի, չգիտեմ։ Կրեմի համար ժողովուրդ ջան, 3 ճաշի գթալ ալյուրին խառնում ենք 150 գրամ շաքարավազ եւ 400 գրամ կատկաթ լցնում ենք խառնելով, որ գնդիկներ չառաջանան եւ դնում ենք կրակի վրա։ Անընդհատ խառնելու ենք կրակի վրա, մինչեւ մասան պնդանա եւ սկսի եռալ։ Տեսնում եք, կրեմը արդեն պնդացել է եւ ճիշտ ժամանակն է ավելացնելու 100 գրամ կարաքը։ Հիմա ավելացնում ենք կարաքն, հալվում է եւ անջատում ենք։ Իհարկե սա կրեմի ամբողջ ընթացքը չէ, ունենք դեռ երկրորդ մաս, որին նույնպես կանրադառնանք։ Վերջ, գազի տակ արդեն անջատեցի, որովհետև մեր կրեմը պատրաստ է, ստացվել է իդեալական փափկաստու առանց ինչ-որ գնդիկների, եթե գնդիկներ լինեն, վերջի վայրանդ կարող ենք մաղել այդ գնդիկները, բայց բարեբախտաբար չկան այդպիսի։ Հիմա ինչ ենք անում, մեզ անհրաժեշտ է լինելու ևս 100 գրամ կարակ, որը պիտի հարենք։ Վերցերներս հարած կարաքի եւ վանիլի վրա ավելացրեցինք այն խյուսը, որը պատրաստել էինք, հա, կաթով, լավ ընթացքում հարեցի եւ վերջ հիմա կդրեմ սառնամիքի թող սառի, մինչեւ շերտերները սառեն ու կսկսենք քսել։ Ահա եւ տորթի վերջնական տեսքը, գիտեմ, որ ընթացքը ցույց տվեցի, արտաշեսս մի այլ կարքի ինձ խանգարում էր, ընթացքը ներ, որ ուղակի կրեմը շերտերով քսել եմ, շերտերիցս մի քանիսը կոտրվել էին ինչ-որ մի հատ պուճուրիկի թեթև ձեռքով, որտեղ ինքը ուզում էր օգնել ինձ բռնել, տեղափոխել,
բայց իրականում բաղադրատոմսը այդեղ մեղք չունի, այդեղ մեղք ունեն, որ երեխաները սիրում են մեզ չակերտավոր օգնել։ Վրան էլ լցրել եմ կողքերից կտրած, հա, այս ավելմասերի կտրած փշուրները։ Գրտնակով մանրացրել եմ եւ ցանել եմ վրան։ Ճիշտ այդքան լավ չստացվեց իմ այսօրվա tutorial-ը, բայց կարծում եմ դուք հասկացաք ինչպես պետք է լինի, իսկ ես էլի եմ ասում անպայման բաղադրիչները կգրեմ կոմենտներում եւ նկարագրության բաժնում։ Հիմա կտրենք եւ տեսնենք համեղը թե ոչ։ Ժողովուրդ ջան, չնայած այն բոլոր դժվարություններին, որ կրեցի պատրաստելուց, մի քիչ բարկացա, որ շերտերը կոտրատվեցին, մի քիչ նեղվեցի, բայց պետք է խոստովանեմ, խոր ասահամը լավն էր։ Շատ եմ սիրել։ Անկեղծ եմ ասում, ես չեմ սիրում սթից տեղը գովալ, եթե լավը չնի, կասեմ լավը չի, ուղակի մի հատ հրաշք է ստացվել, այնքան համեղ է եղել, այսպես թեքեմ։ Ու ես հələ մի ժամ եմ մնացել, պատկերացնու եք ամբողջ գիշեր մնա։ Ի խոսքով ես հիացած եմ։ Պատրաստ եք, սարքեք, վստահ եմ, որ չեք փոշմանի ու ձեզ մոտ վստահ եմ, որ էլ ավելի լավ կստացվի, քան իմ մոտ։ Բարև ձեզի կարելի է։ Ես Սիրանուշ Մելիքյանն եմ։ Տանդավոր դերասան Արմին Մելիքյանի մայրը։ Եկել եմ հարևանների կոլեկտիվի եւ անձամբի մանունից որ ձեզի խնդրեմ, ընկեր Մելքոնյան։ Աջո գնա երրորդ տուրը, ընկեր Մելքոնյանը այնտեղ կնստի։ Ինչպես դուրս արի միջանցք,